Արգելի գործընկերներ, չզեկուցվող հարցերի փաթեթի մեջ նույնպես մի շատ կարևոր նախագիծ ենք ընդունել, որը վերաբերվում է միջև 2 տարեկան երեխաների խնամքի նպաստին, եւ ես կուզենամ, որ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը կարճ ներկայացնի, թե ինչի մասին է այդ նախագիծը։ Մեծ արգո պան վարչապետ, հարգելի գործընկերներ, չզեկուցվող հարցերի շրջանում կար մի հարց, որը վերաբերում է խնամքի նպաստի նոր չափին։ Մենք դեռևս այս տարվա հոկտեմբերի 26-ին ազգային ժողովի կողմից երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ պետական նպաստերի մասին օրենքում փոփոխություն է կատարվել, որով վերանայել ենք նպաստների գործող համակարգ եւ սահմանվել են նոր չափեր, եւ համաձայն այդ փոփոխությունների արդյունքում 2023 թվականի հունվարի 1-ից երեխայի խնամքի արձակուրդում գտնվող եւ գյուղաբնակ ծնողներից բացի մինչեւ 2 տարեկան երեխայի խնամքի նպաստ կստանան նաեւ քաղաքաբնակ չաշխատող մայրերը։ Եթե երեխան ծնվել է 2023 թվականի հունվարի 1-ին կամ հետո եւ մայրը չի աշխատում, ապա ամսական կվճարվի 31600 դրամ, գործող 28600 դրամի փոխարեն, եթե մայրն աշխատում է, սակայն գտնում է խնամքի արձակուրդում, կստանա 37500 դրամ խնամքի նպաստ, իսկ եթե մայրը որոշում է խնամքի արձակուրդից վերադառնալ աշխատանքի, կպահպանվի ամսական վճարը 31600 դրամ։ Սա բավականին կարևոր կետ է, որտեղ գործող համակարգում, եթե դուրս է գալի աշխատանքի, ապա կասեցվում է նպաստը։ Խնամքի արձակուրդում գտնվող գյուղաբնակ ծնողներն ամսական կստանան 69100 դրամ, այսինքն եւ աշխատողի եւ չաշխատողի համար նախատեսված վճարը 69100 դրամ։ Գյուղաբնակ ծնողները խնամքի արձակուրդում գտնվող, իսկ եթե աշխատանքի վերադառնա, ապա այդ դեպքում պահպանվում է 63200 դրամ խնամքի նպաստ։ Պարոն վարչապետ, ցանկանում եմ տեղեկացնել, որ սա ժողովրդագրական նշանակության ունեցող կարևոր նախագիծ է, եւ կառավարության մեր ծրագրում առանցին դրույթ ունենք, որ մենք պետք է շարունակենք բարելավել հնարավորությունը ծնողները, որպեսզի կարողանան եւ աշխատանքը եւ երեխայի խնամքի նպաստը համատեղեն, եւ ըստ էության 2023 թվականի համար մենք տրամադրում ենք 20 միլիարդ 350 միլիոն դրամ գումար։ Շատ լավ, եկեք, որովհետեւ թվերը շատ են, մի հատ կոնկրետացնենք։ Առաջինը, 2023 թվականի հունվարի 1-ից եւ գյուղական վայրերում եւ ոչ եւ քաղաքային բնակավայրերում ապրող մինչեւ 2 տարեկան ապրող մայրերը մինչեւ 2 տարեկան երեխաների խնամքի համար ստանում են 31600 դրամ խնամքի նպաստ։ Այստեղ ի՞նչն է փոփոխությունը, 2 փոփոխություն, նախ խնամքի նպաստը մի քանի հազար դրամով ավելանում է, 28000, քանի՞ս էր նախկինում, 28600 դրամ, 28600 դրամ, այսինքն ուղիղ 3000 դրամով ավելանում է 31600։ Երկրորդ տարբերությունն այն է, որ մենք նախորդ փուլով փոփոխություն էինք արել գյուղաբնակ մայրերին, այս նպաստը նաև չաշխատելու դեպքում ենք տրամադրում։ Հիմա հաջորդ նորությունն այն է, որ եւ քաղաքում բնակվող չաշխատող մայրիկները նույնպես այս նույն նպաստը նույն չափով կստանան։ Այո, այս առաջի փոփոխությունը։ Երկրորդ փոփոխությունը հետեւյալն է, որ գյուղաբնակ վայրերում աշխատող, բնակվող եւ աշխատող մայրերը հիմա նախկինի հիմա կստանան 69000 դրամ խնամքի նպաստ մինչև 2 տարեկան երեխաների, նախկինում ինչքան էր, նախկինում 28600, այսինքն կրկնապատիկից ավելի ավելացնում ենք այդ նպաստը, ավելի քան կրկնապատիկ ավելացնում ենք, իսկ քաղաքում կստանան նվազագույն աշխատավարձի կիսով 37000 դրամի չափ, 37500 աշխատելու դեպքում, աշխատողի դեպքում, այո, աշխատողի դեպքում։ Սա երկրորդ նորությունն է, այսինքն չափերի որոշակի փոփոխությունը։ Քաղաքաբնակ աշխատողների պարագայում ենք ավելացրել նպաստը, քաղաքաբնակ չաշխատողներին մենք ներառել ենք, նախկինում ներառել ենք, չէ, իսկ 37000-ը նվազագույն աշխատավարձի բարձրացման կապակցությամբ նաև էլ է ավելացել, այո, 75000 է դարձել, որի 50% չափ 37000, այսինքն քաղաքային բնակավայրերում աշխատող մայրերի համար նույնպես նպաստի չափը որոշակիորեն ավելացել է, ինչքանով, տենց էլի մի 3000 դրամով, հա,
Ha, şadlă.